Հուլիսի 12-ին նորություններով եթերում լուրերի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես շարունակվում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջին այցը Բրյուսել, վարչապետը 3 եւ այսօր մի շարք հանդիպումներ է ունեցել Եվրամիության բարձրաստիճան Պաշտոնյաների հետ, անդրադարձել եվրոպական երկրների հետ գործընկերային հարաբերությունների զարգացմանը։ Փաշինյանը միջազգային հարթակում բարձրաձայնել է նաեւ Արցախի եւ Ադրբեջանի, ինչպես նաեւ հայ-ադրբեջանական սահմանի հատվածում առկա լարվածության խնդիրը։ Վարչապետի աշխատանքային այցի մանրամասները տեսանյութում։ Ձերքսեղմում Թրամփի հետ երկկողմ հանդիպումներ Տուսկի, Մակրոնի, Մոգերինիի հետ։ Շարունակվում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի երրորդ այցը Բրյուսել, աշխատանքային այցի երկրորդ օրը Նիկոլ Փաշինյանը սկսել է Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ժան-Կլոդ Յունկերի և Եվրոպայի խորհրդի նախագահ Դոնալդ Տուսկի հետ հանդիպումներով։ Եվրամիության պաշտոնյաների հետ վարչապետը քննարկել է Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների խորացմանը, փոխգործակցության ընդլայնմանը առնչվող հարցեր։ Հայաստանում տեղի ունեցած իրադարձությունները, որակելով յուրահատուկ և շատ եվրոպական Տուսկը, Եվրամիության անվերապահ աջակցությունն է խոստացել Հայաստանում բարեփոխումները կյանքի կոչելու ճանապարհին։ Այսօր ավելի վաղ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է նաև Լատվիայի նախագահ Ռայմոնդ Ֆեյոնիսի հետ։ Այս հանդիպմանը Փաշինյանը շեշտել է, որ վարչապետի պաշտոնը ստանձնելու առաջին իսկ օրից կա լարվածության աճ Լեռնային Ղարաբաղի հետ սահմանին, ինչպես նաև հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով։ Նիկոլ Փաշինյանը նաև հայտարարել է, որ ադրբեջանական ցանկացած հարձակում ոչ միայն հարձակում է Հայաստանի դեմ, այլ նաև հարձակում է ժողովրդավարության դեմ, և հույս է հայտնել, որ միջազգային հանրությունը շատ ուժեղ ազդակ կհղի Բաքվին և պատերազմ սկսելու կամ հրահրելու ցանկացած փորձ ուժեղ հակազդեցություն կստանա միջազգային հանրության կողմից։ Բրյուսելյան այսի շրջանակներում այսօր նախատեսված է նաև վարչապետի հանդիպումները եվրոպական երկրների այլ առաջնորդների հետ։ Սա Նիկոլ Փաշինյանի առաջին եվրոպական ուղևորությունն է վարչապետի պաշտոնում։ Հագեցած էր նաև աշխատանքային այցի առաջին օրը, հիշեցնեն, գերեկ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Վարչապետի լրատվական ծառայության փոխանցմամբ մոտ կես ժամ տևած հանդիպմանը երկու երկրների ղեկավարները քննարկել են երկկողմ և միջազգային նշանակության հարցեր։ Ֆրանսիացի գործընկերոջ Նիկոլ Փաշինյանը վստահեցրել է, Հայաստանը մեծապես գնահատում է Ֆրանսիայի հետ ձևավորված առանձնաշնորհյալ հարաբերությունները և որ Հայաստանի համար պատիվ է ստանձնել Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության 17-րդ գագաթնաժողովը։ Փարիզը պատրաստ է շարունակել աջակցել Հայաստանի զարգացմանը, իր հերթին Էմանուել Մակրոնն էլ վերահաստատել է Ֆրանսիայի աջակցությունը Հայաստանին։ Այսի շրջանակներում վարչապետը հանդիպել է նաև Եվրոպական հանձնաժողովի փոխնախագահ Ֆեդերիկա Մոգերինիի հետ, ժողովրդավարական զարգացման, օրենքի գերակայության ապահովման, մարդու իրավունքների պաշտպանության ճանապարհին Հայաստանին իր անվերապահ աջակցությունն է հայտնել նաև Եվրամիության բարձր ներկայացուցիչ Ֆեդերիկա Մոգերինին։ Այսի առաջին օրվա ամենակարևոր իրադարձություններից էր նաև վարչապետի այցը Քարնեգի Եվրոպա հետազոտական կենտրոն և Փաշինյանի ձերքսեղմում հանդիպումը Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի հետ։ Իսկ այսօր արդեն ավելի ուշ Նիկոլ Փաշինյանը կճաշի նաև Բելգիայի հայ համայնքը ներկայացնող գործարարների հետ, ինչից հետո կմեկնի Սուրբ Մարիամ Մագդաղինե հայ առաքելական եկեղեցի, որտեղ տեղի կունենա հանդիպում հայ համայնքի ներկայացուցիչների հետ, և այդպիսով կավարտվի վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջին եվրոպական այցը։ Հանդիպումից անմիջապես հետո վարչապետի ղեկավարած պատվիրակությունը կվերադառնա Հայաստան։ Երեկ Բրյուսելում հանդիպել են նաև Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները։ Սա Զորաբ Մնացականյանի և Էլմար Մամեդյարովի միջև առաջին հանդիպումներ Հայաստանում ժողովրդավարական շարժման արդյունքում տեղի ունեցած իշխանափոխությունից և նոր կառավարության ձևավորումից հետո։ Հանդիպմանը ներկա էին ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահները։ Հանդիպումը կրում էր ճանաչողական բնույթ և միտված էր միմյանց տեսակետների ծանոթացմանը։ Հայաստանի արտգործնախարարը ընդգծել է, որ բանակցային գործընթացն այլ ընտրանք չունի, և այս համատեքստում կարևորել է խաղաղությանը նպաստող մթնոլորտի ձևավորմանը, փոխվստահության ամրապնդմանը, լարվածության նվազեցման ուղղված քայլերը, զինադադարի անշեղ պահպանումն ու ագրեսիվ ռետորաբանությունից հրաժարվելը։ Համանախագահները Հայաստանի ու Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներին ներկայացրել են իրենց առաջիկա ծրագրերը, անդրադարձ է կատարվել նաև հետագա քայլերին։ Նախարարները պայմանավորվել են կրկին հանդիպել մոտ ապագայում համանախագահների հովանու ներքո։ Տեղափոխվենք խորհրդարան, ձայների 68 կողմ 1 դեմ 2 ձեռնբա հարաբերակցությամբ ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունեց մի շարք վարչական իրավախախտումների համար կիրառված ստուգանքների համաներման մասին, վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում լրացում և փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերը։ Ըստ այդ դեմ համաներում կիրականացվի և կվերացվեն 2012 թվականից մինչև 2017 թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ վարորդների նկատմամբ սահմանված ճանապարհային երթևեկության ստուգանքները։
Կներվի մոտ 14 միլիարդ դրամի տուգանք, որը վերաբերում է շուրջ 150 հազար վարորդի։ Համաներումը սակայն չի տարածվի բոլոր կարգազանց վարորդների վրա, վարչական պատասխանատվությունից չեն խուսափի կեղծ կամ առանց պետհամարանիշերի ոչ ստապ վիճակում ու առանց ապա ապահովագրության մեքենա վարելու համար տուգանված վարորդները։ Այժմ Երևանի քաղաքապետի արտահերտ ընտրության մասին, այն տեղի կունենա հուլիսի 16-ին ժամը 11-ին, սա փոխքաղաքապետ Կամո Արեյանի առաջարկն էր։ Կողմ 34-11 ծերմպա 1 ձայների հարաբերակցությամբ առաջարկն այսօր ընդունվեց Երևանի ավականու արտահերտ նիստում։ Այժմ մարզային նորություններ. Կապանի էլեկտրոնային գրադարանում ներկայացվել է Եվրամիության կողմից ֆինանսավորվող կառուցողական երկխոսության հանձնառություն ծրագրի հանրային ֆինանսների կառավարման ոլորտում իրականացվող բյուջե բոլորի համար ենթածրագիրը։ Հանդիպման նպատակը մեկն էր՝ շահագրգիր կողմերին մանրամասնել ծրագրի էությունը, ապա քննարկել համագործակցության ձևաչափը։ Ռեսուրս կենտրոնները, մասնավորապես մարզային, եւ նրանցում ներգրավված մարդիկ պետք է ունենան բավարար ներուժ իրականացնելու համայնքային բյուջեների ուսումնասիրությունը։ Մարդիկ պետք է հասկանան, ինչ երենից ներկայացնում համայնքային պարզեցված բյուջեն եւ ինչպես կարող են կիրառել դա իրենց հետագա ծրագրերում, նշում է Մեղրու կանանց ռեսուրս կենտրոնի հիմնադիր խորհրդի անդամ Նվարդ Խաչատրյանը։ Տեղական ռեսուրսները պետք է լինեն այնպիսին, որ ունենան կարողություններ ծրագրային հետագա մոնիտորինգների իրականացնելու համար, լինեն ներգրավված հենց բյուջետավորման սկզբի գործընթացներից մինչև ծախսերը։ Կապանի կանանց ռեսուրս կենտրոն հասարակական կազմակերպության ղեկավարն իր խոսքում նշեց, որ Մարս կենտրոնում քաղաքական հասարակական կազմակերպությունները բավականին պասիվ են, իսկ ահա ծրագիրը նրանց ակտիվանալու հնարավորություն կտա։ Կոնկրետ այս ծրագրի շրջանակներում մեզ դա անհրաժեշտ է նրա համար, որ մենք կանանց եւ երեխաների շահերի պաշտպանության ուղղված ծրագրեր մշակվի եւ ներդրվի, նախապես ներդրվի թիմ մարմինների բյուջեների մեջ, համապատասխան կառույցների գործառույթների մեջ։ Համայնքային բյուջեներում թափանցիկության խնդիր կա։ Տնտեսագետ Արմեն Ղազարյան առաջարկեց առաջին հերթին հենց դրա վրա ուշադրություն դարձնել։ Միջոց ծրագիր իրականացի, որ ի սկզբանե այն թվերը, որոնք արդեն հայտնի են, իրանց այնպեսի վիճակի բերել, որ հնարավոր լինի դա կարդալ ու հասկանալ, թե այդ թվերը հետևում ինչա կանած։ Առաջիկայում ծրագրում ներգրավվածները կմասնակցեն դասընթացների։ Կապանի միակ պետական բուհը չի կարողացել լրացնել պլանավորված 40 տեղերը։ Դիմորդների թվին վազման պատճառով դասախոսական կազմը կրճատման վտանգի տակ է հայտնվել։ Սակայն մասնաճյուղում իրավիճակից դուրս գալու ուղիներ են փնտրում։ Թեմային անդրադարձել է Նելի Միրզախանյանը։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Կապանի մասնաճյուղում այս տարի 17 ուսանողով կձևավորվի առաջին կուրս։ Ընդունվածների անունները արդեն գրված են նախնական ցուցակում։ Չնայած 40 թափուր տեղեր պլանավորվել, 22 դիմորդ էին հայտ ներկայացրել, նրանցից 5-ին էլ չի հաջողվել միասնական քննությունների ժամանակ հաղթահարել դրական շեմը։ Մնաշատը 7 հոգի տեղեկատվական տեխնոլոգիաներն են նախընտրել, այնուհետև ինչքան էլ զարմանալի է տնտեսագիտականում անվճար տեղեր չլինելով, այդ անվճար այս տարի է որ չկա, տնտեսագիտականում 4 ուսանող ունենք եւ լեռնային գործնո մետալուրգիան ունենք 3-ական ուսանող։ Մարիամ Հակոբյանը տնտեսագիտության բաժին ընդունված 4 դիմորդներից մեկն է։ Ասում է սկզբնական շրջանում ցանկանում էր դերասան դառնալ, մտափոխել են։ 1 տարի մասնավոր պարապել է բուհ ընդունվելու համար։ Ինկերուիս հաղորդելով, որ ընտրեմ այս մասնագիտությունը, մաթեմից է լավ էի, դրա համար էլ թեքվեցի այս ուղությամբ։ Ապագա ուսանողին ճյուղային տնտեսագիտության եւ կառավարման ամբիոնի վարիչի պաշտոնակատարը ծանոթացրեց ուսումնական ծրագրին։ Միասին շրջեցին լսարաններում, լաբորատորիայում։ Լիլիթ Եղիազարյանը կրթօջախի ընձեռած հնարավորությունները ներկայացրեց։ Այդ 4 տարվա ընթացքում ծանոթանալ լեռնամետալուրգիական արտադրության բոլոր գործընթացներին։ 17 դիմորդներից 6-ը վճարովի, 11-ը անվճար համակարգում են ուսանելու։ Ուսանողների թվի նվազումը ենթադրում է դասախոսական կազմի կրճատում։ Այս հանգամանքը հաշվի առնելով մասնաճյուղում ելքեր են փնտրում։ Միջին մասնագիտականով հիմնական դպրոցի հիմքի վրա, այսինքն 9-ի բազայով ընդունելություն կկատարենք 2 մասնագիտությամբ՝ տեղեկատվական տեխնոլոգիաները եւ օգտակար հանածոներ մասնագիտություններով։ Դա այս պահին նախնական ինֆորմացիա կարող ենք տալ, որպեսզի մեր դասախոսները չհայտնվեն պրոբլեմատիկ վիճակում եւ դուրս մնալու խնդիր շատերի մոտ գոնե չլինի։ Ուսման վարձավճարների փոփոխություն չկա, ընդհանուր առմամբ այս տարի 4 մասնագիտությունների գծով է մասնաճյուղում ընդունելություն կատարվել։ Չնայած ուսանողների թվի սակավությանը առանձին խմբեր կձևավորվեն։ Թեկուզ փոքր քանակով անգամ կպահենք, որպեսզի հետագայում չկորցնենք մասնագիտություն եւ բանակից հետեկողը տեղ ունենա իր մասնագիտության վերականգնվելու եւ ուսումը շարունակելու,
Դա մասնաճյուղի համար մի քիչ լրացուցիչ ֆինանսական բեռ կլինի, բայց մենք նախընտրում ենք ֆինանսական բեռը վերցնենք մասնաճյուղի վրա, չկորցնելով խմբեր աշխատակիցներ։ Հերակա ուսուցման մասով այս տարի մասնաճյուղը նորամուծություն է մտցրել։ Արկա հերակա ձևաչափով կանցկացվեն դասերը։ Մայր բուհում նման նախադեպք կա։ Այժմ միջազգային նորություններ. Վրաստանն անպայման կդառնա ՆԱՏՕ-ի անդամ և դաշնքի անդամները անում են հնարավորը, որ դա տեղի ունենա սեղմ ժամկետներում։ Այս մասին այսօր Բրյուսելում հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը Վրաստանի նախագահ Գյորգի Մարգվելաշվիլիի հետ համատեղ ասուլիսի ժամանակ։ Ստոլտենբերգի խոսքով ՆԱՏՕ-ին անդամակցելու համար անհրաժեշտ բազմաթիվ բարեփոխումներ Վրաստանն արդեն իսկ կյանքի է կոչել։ Մարգվելաշվիլին իր հերթին հայտարարել է, որ Վրաստանը պատրաստ է անցնել ՆԱՏՕ-ի հետ համագործակցության հաջորդ փուլին։ Միջազգային մյուս նորությունները հաջորդիվ։ Ադրբեջանի ոստիկանությունը ձերբակալել է Գյանջայի հարձակման հեղինակներից մեկին։ Բրյուսելում նախաստորագրված Եվրամիություն Ադրբեջան գործընկերության մասին համաձայնագիրը։ Վրաստանի վարչապետը ներկայացրել է կառավարության նոր կազմը։ Իրանը հերքում է ահաբեկչական գործողություններում իր դիվանագետների ներգրավվածության մեղադրանքները։ Տրամփը չի բացառել, որ Պուտինի հետ կքննարկի Բալթիկայում Միացյալ Նահանգների զորավարժությունների դադարեցման հարցը։ Ֆուտբոլի համաշխարհային տոնը մոտենում է ավարտին։ Խորվաթիայի ֆուտբոլի հավաքականը պատմության մեջ առաջին անգամ դուրս եկավ աշխարհի առաջնության եզրափակիչ և հուլիսի 15-ին Մոսկվայի Լուժնիկի մարզադաշտում կհանդիպի Ֆրանսիայի ընտրանու հետ։ Խորվաթիայի հավաքականի հաղթանակն անկանխատեսելի էր, խաղն ավարտվեց 2-1 հաշվով։ Շաբաթ օրը Սանկտ Պետերբուրգում Բելգիան և Անգլիան էլ կխաղան 3-րդ տեղի համար։ Տեղեկացնենք, որ Ֆրանսիայի հավաքականը 1 անգամ 1998 թվականին դարձել է աշխարհի չեմպիոն։ Թե ինչ է կատարվել մարզաշխարհում, ցանոթացեք մեկ տեսաշարով։ Հայաստանի գործող գավաթակիր Գանձասարկապանը նոր համալրում ունի։ Ակումբը 6 ամսվա պայմանագիր է ստորագրել Բելարուս պաշտպան Ալեքսանդր Սվերչինսկու հետ։ Ֆուտբոլի Եվրոպայի լիգայի վերակավորման առաջին փուլում Երևանի Վանանսը 1-2 հաշվով պարտվեց ոսնյական Սարայևոին։ Բասկետբոլի երիտասարդական թիմը սկսում է պայքարը Եվրոպայի առաջնությունում։ Եվ թողարկման ավարտին սպասված լուր օդերևութաբաններից օդի ջերմաստիճանը վաղվանից կնվազի 6-ից 8 նիշով։ Հյուսիսային շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում նաև կարկուտ։ Այսպիսին էր անցնող օրը, կհանդիպենք վաղը 20:30-ին, ցտեսություն։